Ուզում եմ արձանագրեմ, որ վերջին 8 տարիներին 2018 թվականից մինչև 2025 թվականը ներառյալ Խորհրդային Միության վերջին ամենաակտիվ շրջանի հետ համեմատած Հայաստանի Հանրապետությունում կապիտալ ներդրումների ծավալները գերազանցել են Խորհրդային Միության տարիներին իրականացված ներդրումները։ Խոսքը 1981-ից 1988 թվականների ներդրումների մասին է, բայց նախորդող շրջանում, ես եթե ճիշտ եմ հասկանում, Խորհրդային Հայաստանում կատարված ներդրումների մասին է։ Տարբեր մարզերում, երբ որ մարդկանց հետ շփվում ենք, եւ մարդիկ ասում են, որ նույնիսկ Խորհրդային Միության ժամանակ այս ծավալի շինարարություն չի եղել եւ այլն եւ այլն, հարցը 1, 2, 3, ու շատ հետաքրքիր է, որ ժողովրդական աչքաչափը ինչ ճիշտ է, հետո գնում ենք, հանում ենք տվյալները վիճակագրական եւ տեսնում ենք, որ իրոք ներդրումների ծավալները ավելի մեծ են, եւ այս մի ցուցանիշ 2025 թվականին մենք բնակարանաշինության ծավալներով գերազանցել ենք 1986 թվականը, որը Խորհրդային Հայաստանի ամենամեծ ծավալով բնակարանային շինարարություն իրականացնելու ժամանակաշրջանն է։ Եւ այստեղ հարցը միայն թվաբանության մեջ չէ։ Ես կարծում եմ, որ այսպիսով նաեւ մենք եւ մեր ժողովուրդը հաղթահարում են Խորհրդային Միության այդ նոստալգիան, որովհետեւ իրենք հասկանում են, որ Հայաստանի Հանրապետությունը, իրենց պետությունը այլևս մղում է իրենց նայելու առաջ եւ ոչ թե նայելու հետ։ Եւ սա շատ-շատ կարեւոր արձանագրում է։